Այսօր միասին մեկ օր ինձ հետ իմ խոհանոցում ենք անցկացնելու, կամ ինչ եմ պատրաստում ես մի ամբողջ օր իմ ընտանիքի համար։ Հավով շարովի երեկոյան ընթրիքի համար, քանի որ ընտանիքիս բոլոր անդամները այն շատ են սիրում։ Այս ընթացքում նաև սմբուկը աղ եմ անում, երկար ու բարակ կտրատված, թողնում եմ դառնահամը մի լավ դուրս գա, որպեսզի տապակեմ, և մինչ այն պատրաստ կլինի, հավի կրծքամիսը առանձնացնում եմ ոսկորից, աղ եմ անում, փակ կափարիչով դնում սառնարանում, մեկ օր այդպես մնալու է, այնուհետև հանելու եմ, որպեսզի հավի կրծքամսով բաստուրմա պատրաստեմ։ Եթե կհետաքրքրի, գրեք քոմերում, առանձին հոլովակով անպայման կկիսվեմ։ Պատրաստելու եմ նաև բանջարեղենային աղցան, ինչի համար հազարի տերևները մանր կտրատում եմ, վրան ավելացնում եմ կտրատված կանաչ սոխ, քերած գազար, քերած պանիր, կանաչի, մանր կտրատած լոլիկ, համեմում եմ ըստ ճաշակի, ես աղ և սև պղպեղ եմ ավելացրել, ավելացնում եմ բուսայուղը և դնում մի կողմ։ Տապակում եմ սմբուկը և անհրաժեշտ բոլոր բանջարեղենները բուսայուղի մեջ, մատուցման տարայի մեջ միացնում եմ իրար և տապակված զանգվածին ավելացնում եմ կտրատված համեմ և մանր կտրատված սոխ։ Աղցանի և սմբուկի հետ մատուցելու եմ դրանիկներ, քանի որ վաղուց այն չեմ պատրաստել։ Իսկ երեկոյան համեղ հավով շարովից հետո պատրաստելու ենք ամենահամեղ եգիպտացորենն ու վայելելու։ Բարի ախորժակ և բարի դիտում, չմոռանաք պահպանել ու սրտիկել հոլովակը։